Բանավոր հարցադրումս ըստ էության պարոն Դիլանյանի դիտարկման շարունակության կոնտեքստում կարելի է դիտարկել, պարոն Վարդավանյան, բայց մինչ այն հնչեցնելը մի ճշգրտում անեմ, որպեսզի հետագայում տարընթերցումներ, տարընկալումներ չառաջանան նաև հարցադրմանս համատեքստում։ Դիմումի կամ դիմումի հետ կապված համապատասխան միջնորդության քննության հետ կապված եւ ձեր ելույթում հիշատակեցիք, որ դատարանը ուներ հնարավորություն ավելի վաղ ժամկետում անդրադառնալ հարցին։ Ըստ էության նկատի ունեք միջնորդությունը, թե դիմումի քննությունը եւ ավելի վաղ ժամկետ ասելով, ես ճիշտ հասկացա ձեզ, որ նկատի ունեիք մինչեւ հոկտեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածը, այսինքն մինչ այն պահը, երբ վիճարկվող հրամանը մտել է ուժի մեջ։ Շնորհակալություն հարցի համար, բարձր դատարանի հարգարժան դատավորներ, իմ կողմից գնահատողական դատողությունը նպատակ չի ունենում վիրավորելու կամ որևէ կերպ նսեմացնելու սահմանադրական դատարանի հեղինակությունը։ Ես սահմանադրական դատարան առաջին անգամ որպես ներկայացուցիչ ներկայացել եմ 2012 թվականին որպես մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչ եւ այս ամբողջ տարիների ընթացքում ես համարում եմ, որ բացառիկ կարևոր դեր ունի սահմանադրական դատարանը Հայաստանի Հանրապետության պետականության համար։ Կարծում եմ, որ հիմա էլ ավելի մեծ դեր է ունենալու, էլ ավելի մեծ պատասխանատվություն է ունենալու, էլ ավելի մեծ ճնշման առարկա է լինելու։ Իմ կողմից կարծիքս, որը ներկայացնում եմ, վերաբերում է նրան, որ երբ մենք արձանագրում ենք, որ 100 հազարավոր մարդկանց վրա ազդեցություն է ունեցել այս վեճի առարկան, ապա իմ գնահատմամբ այս հարցը, ինչպես նույն օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կարողանում են ներկայացնելուց 5-օրյա ժամկետում որոշել կասեցնելու հարցը եւ կասեցնել վեճի առարկան, ապա սահմանադրական դատարանը եւս կարող էր դա անել։ Հիմա եթե սահմանադրական դատարանի մեծամասնությունը չի կիսել իմ կարծիքը եւ չի կիսել այդ հնարավորության իրացումը, դա էլ արդեն հենց արձագանք գնահատողական դիրքորոշումն է իմ հայտնածին։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, հարգարժան դատավոր պարոն Շաթիրյան, կարծում եմ հետևյալ կերպ պատասխանեմ։ Այն երկու ասպեկտով էլ կարելի է դիտարկել։ Եթե միջնորդությունը բավարարվում էր, ապա հոկտեմբերի 1-ը առավել քան պատշաճ ժամկետ էր։ Եթե չէր բավարարվում, ապա կարող էր մինչև օրինակ հոկտեմբերի 15-ը լիներ սահմանադրական դատարանում առաջին նիստը։ Կարող եմ օբյեկտիվորեն այդպես ենթադրել կամ սուբյեկտիվորեն ենթադրել, որ այդպես կարող էր լինել։ Այդ կարծում եմ կարող էր։ Հիմա եթե լիներ, իդեպ չէր լինի այդ միջամտությունը 100 հազարավոր մարդկանց վրա։ Իհարկե հիմա եկել ենք այն հանգրվանին, որ կամ շարունակվելու է այդ միջամտությունը 100 հազարավորների, հիմա ենթադրենք զեկուցողը ներկայացրեց 400,000 թիվը, հիմա ենթադրենք, եթե այսպես այս հանգրվանից շարունակենք, կարող է հաջորդը լինի 800,000 միջամտություն, այսինքն այս հրաման։ Շնորհակալություն պարոն Վարդավանյան, այս դեպքում արդեն հարցադրում չեմ հնչեցնի կամ ասելիքս որպես հարցադրում չեմ ձևակերպի, սոսկ մի դիտարկում։ Կարծում եմ հրաշալի գիտեք, այնուամենայնիվ բարձրաձայնում եմ, որ վիճարկվող ակտը ուժի մեջ է մտել սույն թվականի հոկտեմբերի 1-ից։ Ուժի մեջ չմտած ակտի սահմանադրականություն, սահմանադրական դատարանը կարող է գնահատել օրենքով նախատեսված այլ լիազորության իրացման շրջանակում նկատի ունեմ ազգային ժողովի կողմից ընդունված եւ հանրապետության նախագահի կողմից չստորագրված նախագահի դիմումի հիման վրա համապատասխան դիմումով գործի քննության շրջանակում։ Խնդրում եմ այս հանգամանքը նկատի ունենալ, սա ի դեպ անցնենք առաջ այնուամենայնիվ։ Պարոն Վարդավանյան, ճիշտ է, ես ձեզ ուղղել էի գրություն դիմողի դիրքորոշումը ճշգրտելու նկատառումով, նկատի առնելով նաեւ որ այս վիճարկվող 65 հրամանում նախարարի սեպտեմբերի 27-ի թիվ 72 հրամանով էլի են եղել ըստ էության փոփոխություններ։ Ճիշտ է, սա արդեն գնահատողական է, բայց սկզբունքային փոփոխություններ չեն, այնտեղ պետական տեղական ինքնակառավարման մարմնի աշխատող ձևակերպումն է ենթարկվել համապատասխանեցման հանրային ծառայության մասին օրենքի տրամաբանությանը։ Այնուամենայնիվ կխնդրեմ ձեզ շատ համառոտ եւ համակարգված, եթե հնարավոր է, հասկանալի է, որ ասեցիք վիճարկում եք ամբողջ հրամանի սահմանադրականությունը եւ տրամաբանությունը այն է, որ այն ինչ վիճարկում եք արտացոլված է նաեւ 17 Ն հրամանի 24 հավելվածներում կարիք չկա նույն բանը անընդհատ կրկնել, սա ես հասկանում եմ։ Այնուամենայնիվ կոնկրետ
հրամանի մասով որ դրույթների սահմանադրական կետերի դրույթների սահմանադրականությունն եք վիճարկում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Իդեպ նախնական սահմանադրական վերահսկողության եւ հետագա սահմանադրական վերահսկողության վերաբերյալ ձեր դիտարկման վերաբերյալ ես բոլոր դեպքերում վերապահում ունեմ, բայց հիմա այդ բանավեճը չեմ ցանկանա կատարել, դա կարծում եմ նաեւ այլ հարթակում էլ հնարավոր կլինի կատարել։ Ես հետեւյալը օրինակ կբերեմ։ Հենց բացում ենք հրամանը առաջին մասի առաջին կետում նշված է, որ հավելված մեկում A ուժը կորցրած ճանաչելի երկրորդ, երրորդ, չորրորդ կետերը լրացնել նոր 4.1, 4.3, 4.4 հետևյալ բովանդակությամբ։ Հենց հիմնական խնդիրը առաջանում է այս տրաֆարետային եւ տիպային ձևի ձևակերպումների, որոնք արդեն տարածվում են բոլոր 24 հավելվածներում։ Իդեպ տարբերություն ձևակերպման չի լինում, ուղղակի մի քանի տեղ էլի կրկին 4.1-ով են, 4.2-ով են, մի քանի տեղ թվերն են այլ։ Շատ ներողություն եմ խնդրում, որ ընդհատում եմ։ Սա հասկանալի է, ես դա նկատի չունեմ։ Հասկանալի է երկշաբաթյա պարբերականությամբ թեստավորման հետ կապված կարգավորումը եւ աշխատողի վրա ծախս տնելու կարգավորումն է վիճակում։ Այլ պարտականություններ սահմանող այլ դրույթների սահմանադրականության հարց բարձրացնում եք, ինչու եմ ես այսպես համառորել առաջ տանում ասելիքս, որովհետև դիմումում նաև գործատուի մասով որոշ դիտարկումներ կային։ Այո, դա եւս։ Բանավոր խոսքում նշվածը եւս նշեցի, որովհետև իրականում հարցը կարելի ասել ունի 3 ասպեկտ, այսպես ձևակերպենք, եւ այդ 3-ն էլ ներկայացնում ենք։ Առաջինը ընդհանուրը, որ այս հրամանով միջամտություն է կատարվում գործատու աշխատող իրավահարաբերությունների։ Գործատու աշխատող իրավահարաբերությունների հենարանը դա աշխատանքային օրենսգիրքն է։ Դա նախարարի հրամանը չէ։ Նախարարի հրամանը չէ, որ պետք է այդ միջամտությունը կատարի գործատու աշխատող իրավահարաբերությունների։ Երկրորդը, դա հենց ՊՇՌ հետազոտումների պարտականություն դնելն է։ 14 օրը մեկ նշվածը ներկայացնելու։ Իդեպ գործատու աշխատող իրավահարաբերությունը, որ նշում եմ, դա վերաբերում է այն հրամանի այն ձևակերպումներին, որ գործատուն պետք է մատյան վարի, գործատուն պետք է այդ մատյանը լրացնի եւ այլն։ Եվ վերջին ասպեկտը վերաբերում է ծախսերը աշխատողի հաշվին կատարելու։ Այս տեսանկյունից է նշվածը ներկայացվում։ Բայց բոլոր դեպքերում բարձր դատարան հրամանը վիճարկվում է ամբողջությամբ 65N հրաման։ Շնորհակալություն, մի փոքրիկ այսպես ռեպլիկի կարգով նախնական վերահսկողության մասով այնինչ ես ասեցի, իհարկե հետագա լրացուցիչ քննարկման չի հավակնում բացարձակ ճշմարտության։ Այնուամենայնիվ այդ հանգամանքը անհրաժեշտ էր հաշվի առնել համապատասխան եզրահանգումներ ներկայացնելուց առաջ կամ դիրքորոշումներ ըստ իս։ Գործատուի հետ կապված բանի գրանցամատյանի վարման մասով մեծ հաշվով խնդիր չեմ տեսնում, այն ինչ ասեցիք ինձ համար անկալելի էր, ուղղակի ուշադրություն եմ հրավիրում նախարարի թիվ 17 հրամանի այն ձևակերպման վրա, որ ուղիղ վերաբերելի է բարձրացրած հարցադրմանը, այսինքն որ սուբյեկտի վրա է դրվում պարտականություն, ձևակերպումը հետևյալն է։ Մարմնի ղեկավարի հրամանով նշանակվում է կորոնավիրուսային հիվանդության տարածման կանխարգելման նպատակով միջոցառումների պատասխանատու ով ապահովում է, այնուհետև թվարկում է ինչն է ապահովում։ Սա իդե։ Հիմա կոնկրետ հարցադրումներ, պարոն Վարդևանյան, կաշխատեմ դրանք հնարավորության սահմաններում կարճ ձևակերպել։ Դիմողը վիճարկում է նաև օրենքի 20 հոդվածի 3-րդ մասի սահմանադրականությունը։ Այս առումով լավ անցնեմ հրամանին, որը օրենքի հիման վրա է ընդունվել, որպեսզի հստակ լինի ինչն է ասելիքս։ Առողջապահության նախարարի թե թիվ 17, թե թիվ 24 հրամանները, իսկ 65-ն վիճակվող հրամանը իր բնույթով փոփոխող լրացնող է այդ հրամաններում։ Ընդունվել են հիմք ընդունելով բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության ապահովման մասին օրենքի 4-րդ եւ 4-րդ հոդվածի եւ 6-րդ հոդվածի առաջի մասի 3-րդ կետի պահանջները։ Ինչու եմ ես ասում, որովհետեւ օրենքում որոշակիացվում է ինչ ենք հասկանում ասելով սանիտարական կանոններ, հստակ նշվում է, որ այս կանոնների կատարումը պարտադիր է այսինչ սուբյեկտների համար, այդ թվում պաշտոնատար անձանց քաղաքացիների։ Ապա սահմանվում է, որ սանիտարական կանոնների մշակումն ու հաստատումն իրականացնում է առողջապահության նախարարը։ Ես խնդրում եմ սա որպես դիրքորոշման ներկայացում թեկուզ նախնական չդիտարկվի, դրսևորում։ Ես ուղղակի խնդրում եմ այս առնչությամբ դիմող կողմի դիրքորոշումը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ես բոլոր դեպքերում նախ
կարելի ասել կամ դիտարկումից, որը կատարվեց գործատուի եւ հնարավոր այդ մասնագետի, որը պետք է այդ պարտականությունները կրի, նաև հենց բարձր դատարանի հարգարժան դատավորը եւս օգտագործեց պարտականություն եզրույթը, որը շատ բնական եմ համարում եւ տեղին։ Ուղղակի հենց նույն պարտականություններ եզրույթի օգտագործման հետ միաժամանակ ստիպված եմ օրինակ իսկապես էլի այս տրամաբանական կապը բարձրաձայնել նորից։ Սահմանադրությունը շատ հստակ ասում է. ոչ ոք չի կարող կրել պարտականություններ, որոնք սահմանված չեն օրենքով։ Հիմա այս պայմաններում, եթե օրենքով դա սահմանված չէ, արդյոք կարող է դառնալ հրամանով կարգավորման առարկա։ Իսկ կարծում եմ, որ դիրքորոշումը հստակ է, որ ոչ։ Ինչ վերաբերում է ձեր կողմից բարձրաձայնած հարցին, օրենքի կարգավորման առարկային։ Օրենքը կարող է ունենալ պատվիրակող դրույթ, բայց հենց նույն սահմանադրական դատարանի մի շարք որոշումներում շատ հստակ ամրագրվում է, որ այդ պատվիրակող դրույթի վրա էլ կա պարտականություն լինելու այն աստիճան որոշակի, որ դրա շրջանակներում արդյունքը կարգավորման լինի հստակ, բայց բոլոր դեպքերում նաև այն չի կարող վերածվել օրենքի։ Այսինքն, եթե նույնիսկ օրենքը ասում է, թե ենթադրենք ոլորտի լիազոր մարմինը պետք է սահմանի այդ կանոնները երբեք չեն կարող լինել պարտականություններ, որտեղ պարտականությունները սահմանվում են օրենքով եւ միայն օրենքով։ Չի կարող օրենքը իր կարգավորման բացառիկ իրավասության տիրույթում գտնվող հարցը պատվիրակել այլ ոլորտի։ Այդ նույնն է, ինչպես պատկերացնենք սահմանադրական արդարադատության մի մաս պատվիրակվի վարչական արդարադատության։ Չի կարող լինել այդպես։ Այդ նույնն է, որ օրենքը երբեք չի կարող պատվիրակել այն ինչը բացառապես օրենքի կարգավորման տիրույթում է հրաման։ Այս տեսանկյունից եմ անդրադառնում հարցին բարձր դատարան։ Շնորհակալ եմ, պարոն Վարդևանյան։ Հաջորդ հարցս վերաբերում է օրենքի վիճարկվող 22 հոդվածի 3-րդ պարբերությանը։ Վստահ եմ քաջածանոթ եք վիճարկվող դրույթին, այնուամենայնիվ բարձրաձայնեմ, որպեսզի հասկանալի լինի շարունակությունը հարցադրմանս եւ ինչու եմ այս հարցադրումը բարձրացնում։ Այն անձանց, որոնք չեն ենթարկվել նախնական եւ պարբերական բժշկական զննության, ինչպես նաեւ եթե բժշկական զննության պախտորոշվել է կառավարության սահմանած հիվանդություններից որևէ մեկը, ապա տեսչական մարմնի համապատասխան տարածքային ստորաբաժանման ղեկավարի որոշմամբ, ինչև սահմանված կարգով բժշկական զննության ենթարկվել է, իսկ հիվանդության դեպքում մինչև առողջացումը չեն թույլատրում աշխատել կառավարության սահմանած կարգով, սա է չէ վիճարկում։ Այո։ Հիմա այս առնչությամբ իհարկե ներկայացրեցիք դիմողի դիրքորոշումը կարիք չկա կրկնվելու, բայց մի փոքրիկ մեջբերում դիմողի դիրքորոշումից։ Փաստացի օրենսդիրը պահանջում է անձից կրել պարտականություններ, որոնք նախատեսված են ոչ թե օրենքով, այլ կառավարության սահմանած կարգով։ Պարզ չէ կառավարության սահմանած կարգի առարկան ծավալ է։ Հետևաբար այս ձևակերպումը խնդրահարույց է սահմանադրության այսինչ հոդվածների լույսի ներքո։ Հիմա այս առնչությամբ ասելիքս հետևյալն է, փորձեմ համառոտ ձևակերպել հարցադրումս։ Նախ մեջբերեմ օրենքի 22 հոդվածի առաջին եւ երկրորդ մասերը, 22 հոդվածը վերաբերում է բժշկական զննությանը, համաձայն որոնց առանձին մասնագիտությունների, ինչպես նաեւ առանձին հիմնարկների եւ կազմակերպությունների աշխատողները մարդկանց առողջության պահպանման, վարակիչ եւ մասնագիտական հիվանդությունների կանխարգելման նպատակով ենթակա են նախնական եւ պարբերական բժշկական զննության։ Մասնագիտություններ, առանձին հիմնարկների կազմակերպությունների աշխատողներ, անձանց կոնկրետ շրջանակ սուբյեկտների։ Ապա բժշկական զննությունների անցկացման կարգը սահմանում է կառավարությունը։ Բացառությունը չեմ մեջբերում, որովհետև վերաբերելի չի այս գործին։ Հիմա այս առնչությամբ ուսումնասիրել եք արդյոք կառավարության 2003 թվականի մարտի 27-ի թիվ 347 ն որոշմամբ նախատեսված կարգավորումները, որոնք ուղղակի կապի մեջ են վիճարկվող դրույթի հետ, դրա համար եմ հարցը բարձրաձայնում։ Շնորհակալություն հարցի համար, բարձր դատարան, հետևյալն է խնդիրը։ Եկեք այսպես ձևակերպեմ պատասխան, հենց որը կարծում եմ նաև կներառվի պատասխան ձեր կողմից բարձրաձայնված հարցադրման։ Ձևակերպումը, որը նախատեսված է, իսկ հիվանդության դեպքում մինչև առողջացումը չեն թույլատրում աշխատել կառավարության սահմանված կարգով։ Այսինքն այդ ինչպես է ստացվում, կառավարության որոշումը կարող է լինել այնպիսին,
որ թույլատրի կամ չթույլատրի մարդուն աշխատել կամ չաշխատել, նման տեսակ ինտենսիվ միջամտություն նախատեսող ու այս պայմաններում չկոնկրետավորված ծավալով կարգավորման եւ շրջանակով, ինչն է այստեղ էական, որը կարծում եմ բարձր դատարան, որ բոլոր դեպքերում այս կարգավորումը ինքնին նախատեսում է հնարավորություն ոչ թե 2003 թվականի կառավարության որոշման տեսանկյունից հարցը դիտարկելու, այլ հնարավոր նոր կարգավորումների։ Որովհետև եթե մենք ունենում ենք պատվիրակող նման բնույթի ծավալ, ապա մենք ունենում ենք կրկին սահմանադրականության, թե 39-րդ հոդվածի, թե որոշակիության տեսանկյունից խնդիր։ Մենք նաև կարող ենք ունենալ համաչափության տեսանկյունից խնդիր, որտեղ ձևակերպումը ինքնին չեն թույլատրում աշխատել Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված կարգով։ Կարծում եմ այստեղ ակնհայտ է, որ նշված հարցը պետք է կարգավորված լիներ օրենքով, ոչ թե պատվիրակեր այն կառավարության հնարավոր սահմանված կարգի։ Ասեք Թոմաս։ Արտարան, տեսեք, դուք բարձրացնում եք երկու հարց։ Առաջինը, որ նման պարտականությունը պետք է օրենքով սահմանվեր։ Պարտադիր, նախնական, բուժ զննությունը։ Ճիշտ եմ ես հասկանում։ Շատ բարի։ Դեպքում օրենքի 22 հոդված ասում է պարտադիր, նախնական, բուժ զննություն պետք է անցնեք։ Այսինքն նման պարտականություն օրենքով սահմանված է 39-րդ հոդվածի հետ։ Այսինքն ես սա ճշգրտող հարց է, սա դիրքորոշում չի, ինչպես կրկնեմ մեկ անգամ։ Առանձին մասնագիտությունների կարող եք այստեղ ասել, որ սա մասնավոր դեպքերի մասին է, սա համատարած, ինչպես նաև առանձին հիմնարկների եւ կազմակերպությունների աշխատող մարդկանց առողջության պահպանման, վարակիչ եւ մասնագիտական հիվանդություններ հիմա այս հիվանդության պարագայում ինքը վարակիչ է, կանխարգելման նպատակով ենթակա են նախնական եւ պարբերաբար կան բժշկական զննության։ Հիմա պարտականությունը, եթե վերաբերվում է, որ նախարարի հրամանով է սահմանված պարտադիր նախնական բժշկական զննության անցնելու, այդ պարտականությունը 22-րդ հոդվածի առաջին մասում սահմանված է։ Այսինքն այս մասով ձեր դիրքորոշումը ինչպիսին է, խնդրում եմ մեկ անգամ եւս հստակեցնել։ Խոսքը գնում է, որ այս կարգավորումը, որտեղ ձեր վերված վիճարկվող դրույթը երրորդ մասը չի, որ պարտականությունները պետք է սահմանվեն օրենքով, այլ առաջին մասով է։ Այսինքն եւ առաջին մասը այդ հարցի պատասխանը կարող ենք առանձին անդրադառնալ, սա սահմանական դատարանի գնահատման խնդիրն է, թե սա ձևակերպման սահմանադրականությունը ինչպիսին է, բայց որպես պարտականություն արդեն սահմանված է այստեղ։ Սա միջանկյալ հարց էր, որպեսզի այս դիսկուրսում ճշգրտվեր դատարանի համար եւս բարձրացնել։ Շնորհակալություն հարցի համար բարձր դատարան։ Ես տվյալ դեպքում այն կարծիքին եմ, որ 22-րդ հոդվածի կարգավորման առարկան ձեր վկայակոչած չի նախատեսում հենց սահմանադրության 39-րդ հոդվածի պահանջի ամբողջական իրացում, այնպես ինչպես որ հրամանը կարողանար համապատասխանել օրենքով նախատեսված պարտականության։ Այն նախատեսում է որոշակի պարտականություն, այո, բայց արդյոք այն նախատեսում է այն ծավալի պարտականությունը, որը հրամանում է տեղ գտել, ոչ։ Այսինքն այս հրամանով ծավալը դուրս է եկել։ Այն որ որոշակի պարտականություններ օրենքով դրված են, այո, բայց մյուս կողմից նաև բարձր դատարան թույլ տվեք ասել, մեր կողմից, այ կարելի ասել բարձր դատարանի հարգարժան դատավոր պարոն Շաթիրյանի կողմից բարձրաձայնած հարցի տեսանկյունից իմ անդրադարձը այն տեսանկյունից է, որ 22-րդ հոդվածի 3-րդ պարբերությունը այն ձևակերպման, որը շատ կոնկրետ նշում է, որ մինչև առողջացումը չեն թույլատրում աշխատել կառավարության սահմանված կարգով, այստեղ եմ ես խնդիրը տեսնում, այն մասով, որը բարձրաձայնում եմ հիմա։ Շատ բարի, սրա հետ ուղղակիորեն կապված մեկ այլ հարց։ Եթե այդ պարտականությունները բոլորը, որոնք մի մասը օրենքում կա, ինչպես իրավամբ նշում եք, մի մասը չկա օրենքում, կա նախարարի հրամանում, եթե այդ ամբողջը պատկերացնենք հետևյալ, գուցե հիպոթետիկ հարց է, բայց դատարանի համար կարևոր է։ Այդ բոլոր պարտականությունները սահմանված լինեին օրենքով, բայց յուրաքանչյուր, այսպես ասեմ, համաճարակի եւ այլ մյուս դեպքերում
նախարարը որոշեր իր հրամանով, թե դա ինչպես է իրականացվում, ինչ պարբերականությամբ, որ խմբերը, որ ռիսկային խմբերը եւ այլն։ Ինքն այս դեպքում եւս դուք կդիտարկեիք, որ այդ պարտականությունը օրենքով սահմանված չի, թե այդ դեպքում նման խնդիր ձեզ մոտ չէր առաջանա։ Բարձր դատարանի հարգարժան դատավոր պարոն Թովմասյան, զուտ մեկ ճշգրտող հարց, այսինքն պարտականությունները թվարկված են ամբողջությամբ օրենքով, դրա իրացման կարգի հետ է կապված հրամանի Հրամանում դրանց ընտրության կարգի հետ է կապված յուրաքանչյուր դեպքում թե ով է որոշում, որովհետև ինքնին օրենքով յուրաքանչյուր համաճարակի համար որոշել թե դրանցից որն է կիրառվում, օրենքը այդ ամբողջը չի կարող անել եւ ավելի ճկուն չի, այսինքն նույնիսկ ճկունության տեսանկյունից շատ արագ արձագանքելու եւ այլ եւ այլ։ Այսինքն պարտականությունների ամբողջական ցանկը թե որոնք կարող են լինել սահմանված է օրենքով, այդ դեպքում եւ ինքնամեկուսացումը, թեստ հանձնելը, բոլորը պաշտպանիչ դիմակներ կրելը, այս ամբողջը սահմանված է, բայց կոնկրետ դեպքում թե որն է կիրառվում դրանից որոշվում է նախարարի հրամանով։ Այդ դեպքում դուք նույն խնդիրը, այսինքն ձեզ համար, երբ որ ասում է պարտականությունները սահմանվում են օրենքով, ինքն բոլոր կոնկրետ դեպքում պետք է ասի, որ ամսի 1-ից 5-ը պետքա դիմակ կրեք եւ դա պետքա օրենքով լինի, թե ինքնին դիմակ կրելու ինստիտուտը պարտականությունը համաճարակի դեպքում սահմանված լինելը եւ կոնկրետ դեպքում դրա կիրառման վերաբերյալ X ժամանակահատվածում X մարդկանց կողմից նախարարի հրամանով սահմանվելը նույնպես դուք կդիտարկեիք հակասահմանադրական թե չէ։ Ավելի նվազ ձևով կդիտարկեինք բարձր դատարան խնդիրը, որովհետև եթե պարտականությունները սահմանված լինեին նման ձևով, ինչպես ներկայացրեցիք, ապա խնդրի սահմանադրականության 39-րդ հոդվածի տեսանկյունից, որոշակիության տեսանկյունից էլ իհարկե կախված ինչպիսի ձևակերպումներով կիրացվեր, կնվազեր սահմանադրականության խնդիրը, բայց մի բան կարող եմ ասել բարձր դատարան, որ տվյալ դեպքում որքան էլ որ իհարկե օրենքը չի կարող լինել այնպիսի ճկունության ինչպես հրամանն է, բայց մյուս կողմից հենց նույն օրենքում այն կարելի ասել հիմնական կանոնները, որոնք իրացվում են, հենց պատահական չէ, որ այդ օրինակն էլ բերեցի ինքնամեկուսացման, որովհետև մեր հանրության կողմից գրեթե ստվար զանգվածը դրանով անցել, հենց այդ նույն ինքնամեկուսացման։ Դա ձևակերպվել է օրենքում։ Այդ ստացվել է դրա ձևակերպում։ Շնորհակալություն։ Մի փոքր, սա ավելի հարցադրում չէ, պարզապես դիտարկում են ռեպլիկի կարգով, սա էլ ասեմ եւ անցնենք առաջ։ Հարգելի պարոն Վարդևանյան, որ ես հիշատակեցի կառավարության 300 հիշատակումս կառավարության 347-ը որոշման ինքնանպատակ չէր, որովհետեւ այդ որոշումը կարծում եմ կարիք չկա վերնագիրը թվարկելու, որովհետեւ բավական երկար է մի քանի տողով։ Այդ ընդունվել է վիճարկվող հոդվածի 22 հոդվածի հիման վրա եւ ի կատարում են դրան։ Եվ այն վերաբերում է դրա առարկան վերաբերում է նաև անձին ժամանակավորապես աշխատանքի չթույլատրելու մասին որոշման ձևերը հաստատելուն։ Եթե կարիք կա կոնկրետ կետերը մեջ բերեմ, բայց կարծում եմ անհրաժեշտությունը չկա, ակտը մեջ բերեցի, արդեն կարող եք նայել։ Ասելիքս այն է, որ այնինչ մանրամասնված է այս կարգով, այսպես ասած, բխում է նախատեսված է օրենքով։ Այլ գնահատականներ չեմ հնչեցնում, հիմա խնդրահարույց չի, դա առանձին քննարկման հարթություն, ուղղակի արձանագրում սա որպես ընդունեք, շնորհակալություն պատասխանների համար, այսքան իմ մասով։ Բայց մեծ հաշվով 2։ Հիմա դիցուկ եթե կառավարության այդ կարգավորումները ձեր պատկերացման պարտավորությունների մասով այնուամենայնիվ տեղափոխվեր օրենքում եւ օրենքով այդ մանրամասնությամբ կարգավորեր, այս պարագայում սահմանադրականության խնդիրը դուք որտեղ կտեսնեիք։ Շնորհակալություն հարցի համար, մեծարգո նախագահող տվյալ դեպքում խնդիրը առավելապես կդիտարկվեր, եթե այն նույն ձևով, ինչպես այս 65N-ն է, չարաբաստիկ նույն ձև արտացոլվեր օրենքում, ապա խնդիրը կբարձրաձայնվեր հատկապես համաչափության եւ որոշակիության տեսանկյունից։ 39-րդ հոդվածի տեսանկյունից իհարկե նաեւ բոլոր դեպքերում
խոսքումս էլ չնշեցի եւ դրա համար իհարկե ափսոսում եմ հիմա հատուկ շեշտադրեմ նաեւ իհարկե հենց իրավունքի գերակայության տեսանկյունից բարձր դատարան, այսինքն սահմանության 3-րդ հոդվածի տեսանկյունից խնդիրը երկու դեպքում էլ առկա լինում, որովհետեւ ինձ մոտ տպավորություն է բարձր դատարան, որ պետությունը վերածվում է ոչ թե մարդու իրավունքներով սահմանափակված լինելու կոնցեպտի, այլ կարծես թե օրենքով մարդու փոխարեն մտածելու վարքագծի։ Իհարկե պետությունը պետք է մարդկանց վարքագիծը կանոնակարգի, բայց երբեք ոչ ի հաշիվ իրավունքի, որովհետև պետական իշխանությունը, հանրային իշխանությունը սահմանափակված է մարդու իրավունքներով։ Այս հրամանը նաև հենց դրանից շեղվելու մասին է։ Շատ բարի, շնորհակալություն պարոն Վարդանյան, մենք համաչափության խնդրին դեռ կվերադառնանք, ուղղակի ես կխնդրեի, եթե այդ համաչափության կոնտեքստում ձեր եզրափակիչ խոսքում կամ երբ որ հարմար առիթ կլինի, մի քիչ ավելի մանրամասն, ներկայացնեիք համաչափության կոնկրետ որ հատկանիշի մասով եւ կոնկրետ որ հիմնական իրավունքի մասով եք դուք խնդիրը տեսնում։ Սա հարց չէ, սա կամ եզրափակիչ կամ ընթացքում տեսնենք արդեն կողմնորոշվենք։ Եթե դատավորները այս փուլում այս բային հարցեր չունեն, ապա դիմենք պատասխանող կողմերին, ազգային ժողովի ներկայացուցիչ, խնդրեմ, եթե հարցեր ունեք, համեցեք խոսափողի մոտ։ Շնորհակալություն։ Ըստ էության իմ հարցը որոշակի առումով կրկնում է Սահմանադրական դատարանի հարգարժան դատավոր պարոն Շաթիլյանի հարցը, բայց քանի որ դրա պատասխանը չստացվեց, ես նորից կհնչեցնեմ։ Այ պարոն Վարդևանյան, ձեր կողմից վիճարկվում է բնակչության սանիտար-համաճարակային անվտանգության մասին օրենքի 20.1 հոդվածի 3-րդ մասը, որտեղ որ ասում է. սույն հոդվածով նախատեսված անհատական պաշտպանության միջոցների ցանկը, դրանց կիրառման դեպքերն ու կարգը, ինչպես նաև սանիտար-համաճարակային անվտանգության կանոնները ենթաօրենսդրական նորմատիվ ակտով սահմանում է առողջապահության բնագավառում պետական կառավարման լիազոր մարմինը։ Դուք ձեր դիմումում նշել եք, որ դա ուղիղ կապ ունի նախարարի 65-ն հրամանի հետ, որը վիճարկում եք։ Ձեր խոսքում նշեցիք, որ կապը ուղղակի չի, անուղղակի է, քանի որ նախարարի հրամանը հղում է տվել նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 33-34 հոդվածներին, որոնք ոչ թե սահմանում են նախարարի լիազորությունները, այլ նորմատիվ իրավական ակտերում փոփոխությունների կարգը։ Ինչպես նկատեց պարոն Շաթիլյանը, այս նորմի հիման վրա ընդունվել է առողջապահության նախարարի 2020 թվականի սեպտեմբերի 11-ի 23N հրամանը, որով սահմանվում են անհատական պաշտպանության միջոցների ցանկը, կիրառման դեպքերն ու կարգը, սանիտար-համաճարակային անվտանգության կանոնները հաստատելու մասին։ Եվ նույն հրամանի երկրորդ հավելվածով սահմանվել են անհատական պաշտպանության միջոցների սանիտար-համաճարակային անվտանգության կանոնները։ Օրինակ կանոններից մեկը կարդամ. անհատական պաշտպանության միջոցները, այդ թվում դիմակը հագնելուց առաջ ձեռքերը մշակվում են ալկոհոլի հիմքով։ Հիմա ես ուզում եմ ձեզ հարցնել. ձեր կողմից վիճարկվող օրենքի հոդվածը եւ հրամանը ինչ անուղղակի կապ ունեն իրար հետ։ Հարցը նորից կկրկնեք։ Ձեր կողմից վիճարկվում է օրենքի 20.1 հոդվածի 3-րդ մասը, որոշակիության տեսանկյունից, եւ ձեր դիմում նշել եք, որ դրա արդյունքում այդ նորմի ոչ որոշակի լինելու արդյունքում առողջապահության նախարարը ընդունել է 65N հրամանը։ Ուզում եմ հասկանալ վիճարկվող օրենքի նորմի եւ հրամանի կապը։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ինքս դիմումում նշված հատվածը, այսինքն որ ուղղակիորեն փոխկապակցում է երկու իրավական ակտերը, ինքս հիմա այս բային չգտա նշումներում, փորձում էի նույնիսկ գտնել։ Եթե դուք ինքներդ էլ կհուշեք, միայն դրական կլինի, բոլոր դեպքերում կապի կամ կապի բացակայության հարցը որևէ էական նշանակություն չեմ տեսնի։ Սահմանադրական դատարան, երբ ներկայացվում են համապատասխան դիմումները, դրանց վիճարկվող իրավական ակտերի հատուկ փոխկապակցվածության խնդիր առկա չէ։ Կապը կարող է լինել ուղղակի, կարող է լինել անուղղակի, դրանից ոչ օրենքի դրույթներն են որոշակի դառնում, ոչ էլ հրամանն է սահմանադրական դառնում։ Շատ լավ, ուղղակի ես նշեմ ձեր կողմից ձեր դիմումի 10-րդ էջում եւ
նշել եք, որ բարձր դատարանի ներկայացվող դիմումում քննարկվեցին օրենքի վիճարկող իրավակարգավորման եւ հենց դրանց հետ ուղղակիորեն փոխկապակցված առողջապահության նախարարի 65N հրամանը։ Իմ հարցը հետեւյալն է, առողջապահության նախարարի 65N հրամանը դրա մայր փաստաթուղթը 17N հրամանը առողջապահության նախարարը հղում է տվել սանիտարամաճարակային անվտանգության մասին օրենքի 4-րդ եւ 6-րդ հոդվածին եւ 6-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետին։ Այսինքն ձեր կողմից 20.1 հոդվածի 3-րդ մասը քննարկվում է այն համատեքստում, որը այնքան անորոշ էր, որ նախարարը կարողացել է նման հրաման ընդունել։ Իմ հարցը դրան է, չեք կարծում, որ 20.1 հոդվածի 3-րդ մասի սահմանադրականությունը որոշակիության առումով նախարարի հրամանի կոնտեքստում վիճարկելը ուղղակի կամ ուղղակի փոխկապակցվածությունը որևէ կերպ չի երևում։ Շնորհակալություն ձեր հարց դիտարկման համար, եկեք այսպես ֆիքսենք։ Կապ ունեն թե չունեն։ Ինչ ազդեցություն ունի դա։ Արդյոք չպետք է որոշենք հիմա, որ վիճարկվող օրենքի դրույթը նման հնարավորություն նախատեսում է նախարարի համար, նման ազատություն նախատեսում է նախարարի համար։ Ի վերջո դուք եւս ազգային ժողովն եք ներկայացնում, հնարավորություն է նախատեսում, որ նախարարը շրջանցի ազգային ժողով։ Արդյոք դա չպետք է դառնա սահմանադրական դատարանում քննության առարկա։ Կարծում եմ պետք է դառնա։ Արդյոք այն ուղղակի ազդեցություն ունի հրամանի վրա։ Անուղղակի կարող է եւ ունի։ Հրամանի տեսանկյունից որ նայում ենք, իսկապես հրամանը գրած է այս 65N-ը, որ ընդունվում է նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 32-33-րդ հոդվածում, դա նույնն է, ինչ ցանկացած իրավական ակտ ընդունելու իրավասություն ունեցող սուբյեկտին ասեն, որ կարող է շնչել եւ արտաշնչել։ Դա այդ հոդվածն է։ Այսինքն ոչ մի կապ չունի սանիտարահամաճարակային կանոնների հետ, կորոնավիրուսային համավարակի հետ։ Հիմա դրան է հղում տվե։ Մայր փաստաթղթում ինչպես ընդունված է օգտագործել, ճիշտ եք ասում։ Հղում տրված է 6-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետին։ Բայց այդ օրինակ նույն 6-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետը, եթե չեմ սխալվում, ձևակերպումը այնպիսին է, որ սանիտարական կանոնների մշակումը ու հաստատումը դա ոլորտի լիազոր մարմնի իրավասության տիրույթում։ Սանիտարական կանոնների վերաբերյալ ձևակերպումը, այսինքն նույն օրենքի տեսանկյունից, վիճարկման առարկա է։ Հենց իդեպ 20.1-ում կանոններ ձևակերպում նախընտրումներից մեկը։ Հենց որոշակիության տեսանկյունից երբ բարձրաձայնում ենք, ասում ենք բարձր դատարան։ Մենք ուզում ենք հասկանանք, այդ կանոնի ծավալը ինչքան է։ Կար այդ կանոնը լինի օրինակ մի հատ այնպիսի աստիճանի ինտենսիվ, որ օրինակ շրջանցի ընդդուք մինչև քրեական օրենսգիրքը։ Կարա լինի։ Իդեպ շատ հաճախ միշտ ասվում է, չէ, որ հարցերին պետք չի նայել խելագարության կանխավարկածով, բայց կյանքը ցույց է տալիս բոլոր հնարավոր կանխավարկածներով պետք է նայել։ Շնորհակալություն։ Նախ ներողություն եմ խնդրում միջամտության համար, միգուցե եւ պետք չէր երկարի մտորում արժի միջամտել թե ոչ։ Ազգային ժողովի հարկերի ներկայացուցիչ ընդհանրապես մի փոքր արձանագրում կատարեմ։ Այո, դուք նշեցիք նախարարի 23 հրամանը, որը վերաբերում է սանիտարական կանոններին, բայց այս դեպքում դիմողը վիճարկում է ոչ թե 23 հրամանի սահմանադրականությունը, այլ օրենքի նորմա, որից բխում է այդ հրամանը 20 հոդվածի 3-րդ մասը։ Ըստ այդմ սանիտարական կանոններ ճիշտ է օրենսդիրը որոշակիացրել է, որ դրանք պահանջներ են, հետևաբար ունեն իմպերատիվ բնույթ եւ ենթադրում են պարտականություններ։ Եթե ճիշտ եմ հասկացել եւ կարծում եմ ճիշտ եմ հասկացել, դիմողը բարձրացնում է այդ հարցը, այն հարցը թե ենթաօրենսդրական ակտով անձի իրավունքներին այդչափ ինտենսիվ միջամտություն պարտականությունների սահմանման տեսքով կարող է լինել, թե ոչ, այսինքն վիճարկում են օրենքի նորմի սահմանադրականություն, ոչ թե հրամանի։ Շնորհակալություն։ Հարգելի ներկայացուցիչ, խնդրեմ շարունակեք ձեր հարցը։ Ես իմ խոսքում կանդրադառնամ, ես ինչու անդրադարձա 23-ն հրամանին, այս պահին այլ հարցեր չունեմ։ Բարի, շնորհակալություն։ Առողջապահության նախարարի ներկայացուցիչները հարցեր ունեն դիմող կողմին։
Շնորհակալություն։ Բարձր դատարան դիմումատու կողմից մասնավորապես կցանկանայի ճշտել հետևյալ հարցը։ Արդյոք դուք 65N հրամանը վիճարկում եք սահմանադրականության տեսանկյունից այն հիմքով, որ դրա ընդունման հիմքը նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի փոփոխություններ եւ լրացումներ կատարելու նախատեսող 33-րդ եւ 34-րդ հոդվածներն են, եւ միևնույն ժամանակ կցանկանայի թվարկել եւս մեկ հարց, արդյոք կարող եք վկայակոչել 65N հրամանի այն կոնկրետ դրույթը, որը ուղղակի միջամտություն է նախատեսում գործատու աշխատող հարաբերությունների համար առաջացնելով ուղղակի հետևանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, վստահ եմ դուք ծանոթ եք Սահմանադրական դատարանի ներկայացված մեր դիմումին, առնվազն համոզված եմ, որ Սահմանադրական դատարանի աշխատակազմը նաև տրամադրել է ձեզ դրա օրինակ, կարող եմ հետևյալը ասել, որ ինքնին նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքին հղում տալը դա չի հանդիսանում Սահմանադրականության հենց հիմնավորման առարկաներից մեկը։ Դա ավելի շատ ներկայացում է որպես այսպես ձևակերպենք նորմատիվային որակի դեֆիցիտի տեսանկյունից, այլ ոչ թե սահմանադրականության։ Սահմանադրականության տեսանկյունից հիմնավորումները վստահ եմ արդեն դուք եք արձանագրել, նաև խոսքումս մի քանի անգամ դա հնչեց, այն մասով, որ հրամանը որոշել է ստանձնել օրենսդիր իշխանության դերը, դրանով իսկ նախատեսելով պարտականություններ, այն, որ հրամանով որոշում է կայացվել մարդկանց աշխատողների գրեթե Հայաստանի Հանրապետության բոլոր աշխատողների ըստ էության նախատեսել վարքագծի կոնկրետ պարտականություն, գործատու աշխատող իրավահարաբերությանը միջամտություն, իդեպ նաև դրանով անդրադառնամ ձեր երկրորդ հարցին, պատասխանը հետևյալն է. հրամանի այն կարգավորումը, որով գործատուի համար նախատեսվում է կոնկրետ գործողություններ կատարելու պարտականություններ, նախատեսվում է այդ համապատասխան աշխատողի արկայությունը այս հրամանից բխող, եւ իհարկե նաև ստացվում է գործատու աշխատող հարաբերությունների պարտականությունների տեսանկյունից խաթարումը, որովհետև չէ որ գործատուն ինչ պետք է անի, եթե անձը չունենալով անհրաժեշտ ֆինանսական միջոցները չի կատարել PCR հետազոտում։ Չի արել, 14 օրը անցել է, 15-րդ օրն է, աշխատողը գալիս ասում է չունեմ այդ հնարավորությունը։ Մի բարի գործատու կասի լավ ինչ արած, որ առողջապահության նախարարը որոշել է սաղիս վրա դնի պարտականություն բոլոր աշխատողների, ես կփոխհատուցեմ այդ գումարը։ Բալա մի գործատու էլ այդպես չի անի։ Հիմա եկել ենք այդ իրավիճակին, ինչ ա լինելու։ Աշխատողը աշխատանքը պետքա կորցնի, դա է, չէ՞ տրամաբանությունը։ Հստակ վկայակոչել 65N հրամանի այն դրույթը, որը ուղղակիորեն առաջացնում է որևէ բացասական հետևանք աշխատողի կամ գործատուի համար կամ ուղիղ կապը աշխատող գործատու փոխհարաբերությունների շրջանակում։ Ենթադրյալ հետևանքների մասին չի խոսքս։ Գիտեք, եթե հետևանքները այս իմ նկարագրածի ենթադրյալ են, ապա կարելի էր առհասարակ Սահմանադրական դատարանում չվիճարկել այս հարցը, եթե այդ մակարդակի բարի հրամանի հետ գործ ունենայինք, ցավոք սրտի այդպես չէ, իսկ կարգավորումների տենց կոնկրետ վկայակոչման ուղղակի անհրաժեշտությունը չեմ տեսնում, կարծում եմ տիպային բնույթի ձևակերպումներ են, որոնք արտացոլված են 24 հավելվածներում, եթե նման անհրաժեշտություն լինի, կարանք հետո առանձին դրան դիտարկենք, բառացի գրված է այս հրամանում, որ աշխատողները կատարում են ծախսերը իրենց հաշվին, գրված է։ Բառացի գրված է, որ գործատուն պետք է ապահովի այդ սերտիֆիկատների համար մի հատ մատյան, մի հատ դրա հաշվառում, ու ստացվում է, եթե այդ ամեն ինչն էլ աշխատողը չի կատարում, չնայած այդ սոցիալական բարդագույն պայմաններին, որը Հայաստանի Հանրապետությունում այսօր կա, բայց աշխատողները պետք է իրենց գրպանից կատարեն այդ ծախսը, ու եթե չկատարեն, ինչպես դուք ասեցիք, դա եղած է ենթադրյալ բացասական հետևանքներն։ Բացասական հետևանք առաջին միջամտության տեսանկյունից։ Ուղղակի ասվում է հրամանով, որ մարդը պետք է իր հաշվին 14 օրը մեկ կատարի ՊՇՌ հետազոտում։ Կամ պատվաստվի, բայց կներեք, պատվաստելը, եթե դիտարկում ենք որպես այ գիտես ինչ կա, կամ գնա այսքան ծախս արա, այսքան բեռը կրի, կամ գնա պատվաստվի, դա կարծես թե հարկադրանք է, դա պարտադրանք է, դա պատվաստելու process չի։ Մյուսը, որ ասում են գործատուն պետք է այդ ամբողջը փաստացի հսկի, դա է ստացվում։ Ավել որ ձևակերպումն է, ուզում եք դուք ձեր հարցով կոնկրետացրեք, քննարկենք։
Ես պիտի նշեմ, որ Գրանց Համատյանը վարելու պահանջը ուղղակի որևիցե առնչություն չունի գործատուի եւ աշխատողի հարաբերությունների հետ, դա կընդունեմ, որ պարտականություն է գործատուի համար, ինչ վերաբերում է ձեր կողմից վիճարկվող սահմանադրության այն հոդվածին, որը վերաբերում է աշխատանքի ազատ ընտրության իրավունքին, ապա դա որևէ աղերս չունի աշխատող եւ գործատու փոխհարաբերությունների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, դա իհարկե ձեր կարծիքն է։ Ես բոլոր դեպքերում Ներողություն, ես պատասխանողի ներկայացում, դուք իմը միայն հարցեր եք տալիս։ Ձեր բարձաբանումները, ձեր արձագանքների համար դուք ունեք այդ դատավարական հնարավորությունը համապատասխան փուլում, բաց մախով։ Ձեր բացատրություններում եզրափակիչ խոսքում դա կա։ Հիմա հարցեր ունեք։ Վերջ։ Վերջ, ես խնդրում եմ ուղղակի ոչ թե բանավեճի վերածենք, այլ կոնկրետ հարցեր, կոնկրետ պատասխաններ, եթե հարցեր չունեք, ապա խնդրեմ զբաղեցրեք ձեր տեղը։ Մյուս ներկայացուցիչները ունեն հարցեր։ Ճիշտ է։ Չունեք։ Շատ բարի։ Այդ բaragայում ինձ որ մի արձանագրել մեր առաջին ընդմիջումը մինչև 14:00